Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը երկօրյա աշխատանքային այցով ժամանել է Ադրբեջան։ Բաքվում իր ադրբեջանցի գործընկեր Ալի Ասադովի հետ բանակցությունների ժամանակ Միշուստինը հայտարարել է, որ Ռուսաստանը շահագրգռված է Հարավային Կովկասում կայունությամբ։ Հատուկ կարևորություն ենք տալիս Հարավային Կովկասում տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը։ Շահագրգռված ենք մեր ընդհանուր տարածաշրջանի խաղաղությամբ, կայունությամբ և բարգավաճմամբ, ասել է Միշուստինը։ Նրա խոսքով Մոսկվան անկեղծորեն շահագրգռված է Ադրբեջանի հետ բարեկամության և համագործակցության ամբողջ ընդմամբ։ Դրա համար ռուս վարչապետի խոսքով հուսալի հիմք է Ռուսաստանի և Ադրբեջանի միջև դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագիրը։ Ռուսաստան-Բելարուս միութենական պետության պետքարտուղար Դմիտրի Մեզենցևը 10-ի հետ զրույցում ասել է, թե չի պատկերացնում, ով կարող է Հայաստանին ներքաշել միավորման մեջ առանց երկրի իշխանությունների համաձայնության։ Չեմ էլ պատկերացնում, թե ով կարող է թույլ տալ բազմադարյա պատմություն ունեցող ինքնուրույն անկախ Հայաստանը ներքաշել միութենական պետության մեջ, եթե դա հանրապետության ղեկավարության կամքով չլիներ, ասել է Պաշտոնյան։ Ավելի վաղ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել էր, որ 2021 թվականին փորձ է կատարվել Հայաստանը ներքաշել միութենական պետություն, թեև դրա կազմում ընդգրկվելու պաշտոնական հրավեր Երևանը չի ստացել։ Ռուսաստանի ղեկավարությունը կոշտ հռետորաբանության օգտագործմամբ ապակայունացնում է իրավիճակը տարածաշրջանում և Ռուսաստանի շատ հարևաններ մտահոգված են այդ սպառնալիքներով։ Այդ մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը, երբ լրագրողը խնդրել է մեկնաբանել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունները և նշել, որ Մոսկվան կոշտացնում է հռետորաբանությունը Մոլդովայի և Հայաստանի նկատմամբ, վերջինիս մեղադրելով արևմուտքի հետ հարաբերությունների ջերմացման համար և խոստանալով պատասխան տալ դրան։ Ռուսաստանի շատ հարևաններ մտահոգված են սպառնալիքներով, հռետորաբանությամբ և գործողություններով, որոնք Ռուսաստանի կառավարությունը կրկին ու կրկին ցույց է տալիս, որ պատրաստ է ձեռնարկել իր հարևանների դեմ, ասել է Միլլերը։ Մոսկվայում Եվրամիության երկրների դեսպանները հրաժարվել են Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպումից։ Այդ մասին հայտնել է ինքը Լավրովը Սոչիում երիտասարդության համաշխարհային փառատոնի շրջանակում կայացած քննարկման ժամանակ։ Նա ասել է, որ եվրոպացի դիվանագետների հետ հանդիպումը պետք է նվիրված լիներ Ռուսաստանում կայանալիք նախագահի ընտրությանը։ Սակայն Լավրովի խոսքով նախատեսված միջոցառումից 2 օր առաջ արտգործնախարարությունը հաղորդագրություն է ստացել, որ դեսպանները չեն գա հանդիպան։ Պատկերացնում եք դիվանագիտական մակարդակով հարաբերություններն այն երկրների հետ, որոնց դեսպանները վախենում են հանդիպման գալ այն երկրի նախարարի հետ, որտեղ հավատարմագրված են։ Որտեղ եք նման բան տեսել, ասել է Լավրովը։ Նախարարը նաև պարզաբանել է, որ հանդիպմանը ցանկանում էր դեսպանների հետ քննարկել այն տեղեկությունը, որ արտգործնախարարությունը կուտակել է, որ Մոսկվայում Եվրամիության երկրների դեսպաններն իրենք են պատրաստվում նախագահի ընտրությանը։ Դաշնության գլխավոր դիվանագետի խոսքով Եվրամիության երկրների դեսպանները մտադիր են աջակցել ռուսական ոչ համակարգային ընդդիմությանը և կիրառել որոշակի միջամտության մեխանիզմներ։ Լավրովն ասել է, որ պատրաստվում է զգուշացնել օտարերկրյա դիվանագետներին նման գործողությունների մասին, սակայն նրանք հրաժարվել են մասնակցել։ Ռուսաստանում Եվրամիության մշտական ներկայացուցչությունը ՌԲԿ-ին հաստատել է, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը միջոցառմանը հրավիրել է եվրոպացի դեսպաններին, սակայն մերժումը պայմանավորված է չափազանց ցածր վստահությամբ և հրավերի օրակարգում առաջարկների բացակայությամբ։ Մեզ հրավիրել էին քննարկելու Եվրամիության և Ռուսաստանի հարաբերությունները, բայց հիմա նախարար Լավրովն ասում է, որ խոսքը վերաբերում էր մեզ դասախոսություններ կարդալուն։ Սա վկայում է այն մասին, որ մենք ճիշտ ենք վարվել, որ մերժել ենք հրավերը, հավելել են Եվրամիության պատվիրակությունից։ Իսրայելի զինուժը ոչնչացրել է Գազայի հատվածի հյուսիսային մասում հայտնաբերված ստորգետնյա թունելներից ամենամեծը։ Ցահալի մամուլի ծառայության տվյալներով այն օգտագործել են Պաղեստինյան Համաս շարժման զինյալները։ Միևնույն ժամանակ լրատվամիջոցները հայտնել են, որ Իսրայելի օդուժը հարվածներ է հասցրել Գազայի հատվածի Խան Յունիս քաղաքին։ Ալ Ջազիրա հեռուստաալիքի տվյալով բնակելի տանը հասցված հարվածի հետևանքով առնվազն 8 պաղեստինցի է զոհվել։ Գազայի հատվածում ժամանակավոր հրադադարն անհրաժեշտ է պատանդներին ազատ արձակելու համաձայնության կնքման համար։ Այդ մասին ասել է Սպիտակ տան ազգային անվտանգության հաղորդակցության խորհրդական Ջոն Քիրբին։ Նա համասին կոչ է արել ընդունել պայմանները, որոնք քննարկվում են Կահիրեի բանակցություններում։ Խոսնակն ասել է, որ Միացյալ Նահանգները նախկինի պես հուսով է համաձայնություն կնքել հրադադարի մասին մինչև Ռամադանի սկսվելը։ Նրա խոսքով Համասը մինչև այժմ չի համաձայնել առաջարկած պայմաններին, որոնցով նախատեսվում է 6 շաբաթյա հրադադար, որոշ հիվանդ, տարեց և վիրավոր պատանդների ազատ արձակ ակմանդիմաց։ Քիրբին նաև տեղեկացրել է, որ Ամերիկան ավելի շատ հումանիտար բեռներ կառակի Գազա օթով և ուսումնասիրում է ծովային տրանսպորտի օգտագործման հնարավորությունը։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչությունը տեղեկացրել է, որ հատուկ ստորաբաժանումը մարտի 5-ի գիշերը ծովային դրոնների օգնությամբ գրոհել է ռուսական Սերգեյ Կոտով պարեկային նավը։ Ենթադրվում է, որ նավը խորտակվել է։ Հարձակումը տեղի է ունեցել Սև ծովում, Կերչի նեղուցից ոչ հեռու։ Սերգեյ Կոտովի անձնակազմի ճակատագրի մասին ուկրաինական ռազմական հետախուզությունը չի հայտնել։ Ռուսական կողմը պաշտոնապես չի արձագանքել տեղեկությանը։ Միաժամանակ Ռուսաստանի Վորոնեժի մարզում հայտարարել են անօթաչու թռչող սարքերի հարձակման վտանգի վերացման մասին։
Հարաբերի վաղ որոնեժի նահանգապետ Ալեքսանդր Գուսևը հայտարարել էր մարզում ավիացիոն վտանգի մասին Ուկրաինայի կողմից մոտեցող անօթաչու թռչող սարքերի պատճառով։ Նա հայտնել էր, որ հակաօդային պաշտպանության ուժերն ու միջոցները վերվել են մարտական պատրաստության հնարավոր հարձակումը հետ մղելու համար։ Քաղաքացիներին խորհուրդ էր տրվել թաքնվել մոտակա շենքերում, ապաստանել ավտոկայանատեղիներում կամ գետնանցումներում։ Ավելի վաղ Բելգորոդի մարզում պայթյուն է որոտացել, որից հետո հրդեհ է բռնկվել, վնասվել է ջրամբար։ Մարտի 5-ի գիշերը Բելգորոդի մարզի տարածքում հակաօդային պաշտպանության հերթապահ միջոցները ոչնչացրել են ինքնաթիռային տիպի ուկրաինական 3 ԱԹՍ։ Կուրսկի նահանգապետ Ռոման Ստարովոյտն էլ հայտնել է երկաթուղային կայարանի ուղղությամբ 9 թռիչքի մասին։ Այնտեղ հրդեհ է բռնկվել, որը մարվել է։ Տուժածներ չկան։ Դավիթ Մուրադյան, լուրեր։